Բարև նիհար, արի, արի էստեղ, արի էստեղ քեզ կեր տամ, արի։ Կեր, կեր, ճաշկել դա էլ կեր, դու կեր, ես վազեմ։ Հաջողություն նիհարս։ Կեր, լավ պահի քեզ։ Դարպասների մոտ տեսնում եք, ինքը Զաբելն է, որձուկը ավելի ծառի կողմն է լինում։ Ինչ, ինչ, հետ անցի դու, գնա քո տեղը, գնա քո տեղը, հեսա կգան կռիվ կսկսի, գնա քո տեղը։ Որձուկ, որձուկ, որձուկը գնաց, արի լավ, ինձ էիք սպասում, պուպուշներս։ Դե դատարկ, գրեթե դատարկ ա, մի րոպե։ Այ որձուկն ա էլի կիշ-կիշ հաչում ա հիմա։ Դուք կերեք, սիրուններս, ես վազեմ, թե չէ որձուկը այնտեղ աղմուկ ա բարձրացրել մի աշխարհ։ Սա առել են։ Հիմա, հիմա Զաբել։ Արի, Ավրորա։ Հիմա ձեզ կերակրեմ։ Կերի չափ նաև ջրին են սպասում։ Հասկացա, մի հատ հանգստացի, խելոք պահի քեզ։ Արի պուպուշս։ Կանչում եմ Ավրորան, լցնում եմ կերը, կանչում եմ, գալիս ա նոր։ Ա, սիրունս, կեր, կեր, կերեք։ Կերեք, այսօր ևս երկու պարկ կեր եմ պատվիրել մշտական տեղից։ Սա կերեք, մինչև նայել կհասնի։ Կեր, միակ գոյատևման միջոցը, որ չկերակրել չեմ կարող։ Հաջողություն, սիրուններս, լավ պահեք ձեզ, եղավ։ Հայացքներով ճանապարհեցին։ Գնացի պուպուշս։ Դու կեր էդտեղ, պուպուշս։ Ես գնամ։ Ում եմ տեսնում առաջինը։ Ախ, կոտիկին ու օխ, եկավ։ Ուշ, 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 արի, արի սպիտակս, արի։ Եղավ, դե գնացինք։ Հա, էդ եմ ասում էլի, գնացինք, որ ձեզ կերակրեմ, արի։ Կեր սպիտակս։ Արի, վախկոտիկ, հեսա, առանձին քո համար կա, հանգիստ կեր։ Բոլորը ուտում են։ Խրտ, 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 խրտ։ Կերեք։ Հեսա էլի երկու պար կբերեն, որ գնամ վերցնեմ։ Տեսնեմ ինչ ա լինում վերջը, չգիտեմ։ Դե խելոք կերեք, իրար մի խանգարեք։ Այ մի հրաշք լիներ, կախարդական փայտիկ էս ամանորյա տոներին ընդառաջ։ Չնայած երբեք չեմ սիրել և չեմ հավատացել որևէ հրաշքի։ Ու իրենք անվտանգ, մեծ հաջողությամբ բռնվեին, տեղափոխվեին X տեղ, ապահով, հանգիստ, որտեղ կարողանայի նրանց կերակրել։ Էլի ինկա երազանքների գիրկը։ Չգիտեմ, երևի երազելը միակ բանն է, որ ոչինչ չի պահանջվում, անգամ գումար։ Ա, Փիսո, տեսար։ Աչքից դու էն կողմից տեսնում ես, որ այն փոքր իբրև Տերոշանը անցնելուց մի բուրգեր եմ տալիս։ Եկեք, լավ։ Դուք վախկոտ եք, հա՞։ Հասկացա, դե եկեք։ Հա, երկուսով աղմուկը բարձրացնում են, մյուսները գալիս են։ Էս առաջ էստեղ շատ էին փիսիկները, ձագուկները, որոնք մարդամոտ էին, արդեն տևական ժամանակ ա չկան։ Չգիտեմ ինչ ա պատահել, այս երկուսը մնացել են, որովհետև իրենք մարդամոտ չէին։ Դե նրանք էլ մեծ են։ Ո՞նց ես, լավ, լավ ես։ Երկու փիսո էլ այնտեղ։ Արի գնանք, կեր տամ, բերել էի, աղբը թափեի։ Արի։ Արի այստեղ տամ։ Վերջ, դե գնա կեր պուպուշս։ Կեր։ Կամփրը կերավ, գնաց էն կողմերը։ Դու հիմա էլ դու կեր։ Հասկի ջան, կեր սիրունս։ Ա, դու ես եկե, սիրունս, կեր դե։ Արի, Հասկի, դու էլ ես կողմ։ Որ ասեցի կեր, դե նա չէ, ուրեմն սա կեր։ Դե դու սա կեր, թող սիրունս է դա ուտի։ Կեր արևս։ Ինչ ես այդտեղ նստե հերթապահ։ Արի, արի, արի քո տեղը։ Գնա, բարձրացի վերև ու կեր։ Բերեցին երկու պարկ ևս կեր, որոնք գնեցի այսօր, 40 կիլոգրամ։ Մի 6 օր կբավականացնի։ Չգիտեմ, էլ ոչինչ չունեմ ասելու։ Արջն ա եկել, հանգիստ, թող ուտի, եթե դու չես ուտում, արջո ջան, հեսա քեզ կտամ։ Ի՞նչ ա։ Երկուսն էլ գամփռեք, սիրուն պուպուշ, ինչ մի կեր արջ ջան, կամ հեսա ես կբերեմ քեզ կտամ առանձին կեր։ Ու մինչ ես դատարկում էի կուտակված պարկերը դատարկ կերի։ Սիրուն, էս քոնը թողել ես, գնացել ես, արի, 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 սիրունս, արի կեր, արի։ Եկել էր Հասկի ընկերուհին, Հասկի հետ ուտում էր, սիրունը գնաց, իրենը թողեց գնաց, եկել ա։ Դե լավ, գնամ, իրենք ովքեր սոված են, գալիս են ուտում են, ովքեր կուշտ են, հեռանում են, վախկոտ։ Արի, արի, ասում եմ, արի, արի, գնա, գնա, վախկոտ, գնա։ Տեղ եմ լցրել, որ ոչ ոք չխանգարի ու կարողանա հանգիստ ուտել։